Սիրելիներս, ողջույն, ինչպես եք, այսօր խոսելու ենք միասին իմ օնլայն դասընթացների մասին, քանի որ մի քանի օր առաջ տեսա իմ սիրելի հետևորդուհիներից մեկը Ազա Կարապետյանը, ողջույններս, նախորոք շնորհակալություն ձեր հարցի համար, թե ինչպես գրանցվել և ում դիմել այս օնլայն ֆորմացիոնը անցկացնելու համար, եւ ես որոշեցի մի հատ առանձին տեսահոլովակ նկարահանել եւ տեղադրել, ովքեր որ հետաքրքրվում են այս տիպի ֆորմացիոններով, դասընթացներով օնլայն, կարող են դիտել։ Ես սովորում եմ երկու մասնագիտություն՝ թարթիչների լիցք, լամինացիա եւ մատնահարդարում։ Ինչպես գրանցվել օնլայն դասընթացներին, որտեղ դիմել, ինչքան ժամանակ է հարկավոր իրենց իրագործելու համար, ինչով են իրենք ապահովում, որպեսզի դուք կարողանաք այս դասընթացները իրագործել, և ամենակարևորը, ինչ արժի այս դասընթացները։ Այս բոլոր հարցերին կաշխատեմ պատասխանել, և վերջում իմ կարծիքը կասեմ այս օնլայն դասընթացների վերաբերյալ իր դրական և բացասական կողմերի մասին։ Ինչպես գրանցվել։ Ես գրանցվել եմ Օղելի ակադեմի, հիմա մի հատ բերեմ տաբլետը, ցույց տամ։ Մտնում ենք Google և գրում ենք, հեսա ես արդեն ունեմ գրած, Օղելի ակադեմի։ Ահա, ինքը բերում է իր բոլոր տվյալները, հեռախոսահամարը, և դուք զանգահարում եք այս համարով, և իրենք պատասխանում են ձեր բոլոր հարցերին։ Այդ հեռախոսահամարով ես զանգահարել եմ, և իրենք ամեն ինչ բացատրում են, ինչ է հարկավոր, նախ իրենք հարցնում են, թե դու ինչ մասնագիտություն ես ընտրել, ինչ ես ուզում, ինչ դասընթացներ ես ուզում, և իրենք ձեզ մանրամասն բացատրում են, ինչ է հարկավոր, գրանցում են, ես ոչինչ չեմ արել, ինքը միայն հարցնում է, ինչ որ հարկավոր է, տվյալները, անուն, ազգանուն, ինչ դասընթացներ եմ ուզում, ինքը ամբողջ չլրացնում է, դոսյան կազմում է, և մի քանի օր հետո սկսվում են դասընթացները։ Նախքան դասընթացների սկսելը, իրենք ունեն մի հատ հատուկ ծրագիր, որով որ դու սովորում ես, թե ինչպես ղեկավարես քո փոքրիկ բիզնեսը, եթե օրերս մի օր ցանկանում ես այդ մասնագիտությունով աշխատել, որպեսզի կարողանաս կառավարես քո փոքրիկ բիզնեսը, իրենք ամեն ինչ բացատրում են, դասընթացների վերջում տեստ-տես անցնում, տեստը հանձնում ես, եթե բավարար թվանշաններ, բալեր ես հավաքում, ուրեմն դրանից հետո իրենք արդեն ուղարկում են բոլոր պարագաները, ինչ որ հարկավոր է այդ ֆորմացիոնի համար, և դուք կարող եք սկսել ձեր օնլայն դասընթացները։ Ինչքան ժամանակ է հարկավոր, 2 ամիս, իրենք տրամադրում են 2 ամիս, այդ 2 ամսվա ընթացքում դու կարող ես ինչքան ուզում ես իրենց վիդեոները, դասընթացները դիտել, իրենց հարցեր հղել, եթե հարցեր ունես, և կարևորը այն է, որ դու ինքդ ես կազմակերպում քո օրը, քո դասընթացները։ Ուզում եմ մի հատ ձեզ ցույց տամ, թե իրենք ինչ են տրամադրում այս ֆորմացիոնին, որպեսզի կարողանանք տանը ինքնուրույն պարապել այս մանիկենին, թարթիչներ, որը ես արդեն համարյա բոլորը օգտագործել եմ, սա թարթիչների լիցքի համար է, 2 հատ պինցետներ, որպեսզի կարողանանք իրագործել թարթիչների լիցքը, կլեն թարթիչների, և հենց իրենք արհեստական թարթիչները, այս մյուս թարթիչները պուճոկներով արդեն պատրաստ, և իհարկե այսպիսի փոքրիկ մատնոցներ, որպիսի ներկը լցնենք մեջը և աշխատենք,
աչքերի տակի պատճերը, այս փոքրիկ չոտկերը, որպեսզի թարթիչները սանրենք, և սկոչ փոքրիկ։ Այս բոլորը մտնում է այս դասընթացների ֆորֆեի մեջ, այսինքն դու վճարում ես համ դասընթացների համար, համ էլ այս բոլոր մատերիալների համար, դու առանձին ոչինչ չես գնում, իսկ թարթիչների լամինացիայի համար իրենք ուղարկել են նյութերը, ինչը որ հարկավոր է թարթիչների լամինացիան կատարելու համար, բոլոր նյութերը այստեղ են։ Ահա, այս բոլոր պարագաները, ինչպես նշեցի, իրանք են ուղարկում, որպեսզի դու կարողանաս տունը լավ պարապել։ Հա, մոռացա նշել, յուրաքանչյուր աշխատանք, որ դու կատարում ես, անպայման ֆոտոներ կամ վիդեոներ ես անում և ուղարկում ես իրենք, որի հիմնան վրա էլ նրանք քեզ գնահատում են, և վերջում այդ բոլոր աշխատանքները միասին տեսնելով, թե դու իրոք կարողացել ես կատարել, ճիշտ ես կատարում, թե ոչ, նոր տալիս են այդ սերտիֆիկատը, որով որ կարող ես արդեն աշխատել։ Եվ ասեմ, ինչ արժի վերջի վերջո այս դասընթացները, երևի շատերին կհետաքրքրի, թարթիչների լիցք, ինչ արժե։ Արժե 1000 եվրո, 2 ամսվա ընթացքում, որպեսի սովորես, և այդ 1000 եվրոյի մեջ մտնում է այս բոլոր ապրանքները, մատերիալները, ինչը որ ես ցույց տվեցի, իսկ ես ինչքան եմ վճարել իմ գրպանից այս դասընթացների համար, 0 եվրո, ինչպես կարող է այդպես պատահել, հիմա բացատրեմ, սա ուրիշ թեմա է, այստեղ Ֆրանսիայում բոլոր աշխատողները ունեն հատուկ կոնտ, որը կոչվում է կոնտ CPF, այսինքն մարդիկ աշխատում են և տարիների ընթացքում այդ կոնտին գումար է հավաքվում, որպիսի հետագայում իրենք եթե ցանկություն ունեն ինչ-որ մի դասընթացների կամ այսպիսի ֆորմացիոններ անցկացնեն, այդ գումարը օգտագործեն, դա շատ լավ սիստեմա է, ինձ թվում է, քանի որ եթե մարդ հնարավորություն չունի միանգամից 1000 եվրո տրամադրել իր ֆորմացիոնի համար, աշխատելով դա տարիների ընթացքում կուտակվում է, կարող ես այդ գումարը օգտագործել և իրագործել քո բոլոր ծրագրերը, ինչպես իմանալ, թե ինչքան գումար ունեք, պետք է այդ ծրագիրը քաշեք ձեր հեռախոսի մեջ, հենց այդպես էլ կոչվում է CPF, քաշում եք ծրագիրը և ձեր տվյալները այդտեղ դրում եք և տեսնում եք, թե ինչքան գումար եք ուտակվել ձեր համարին և այդպես օգտագործում եք։ Հիմա ես այս դասընթացը, որ իրագործում եմ, ես իրենց ոչինչ չեմ վճարում, այս իմ կոնտով, այսինքն վճարում եմ իմ գրպանից, չէ, և մատնահարդարում եմ նույնպես 1000 եվրո, այսինքն 2 դասընթացների համար ես վճարել եմ 2000 եվրո։ Անպայման ստուգեք ձեր CPF կոնտը, թե ինչքան գումար ունեք և հետաքրքրվեք, թե ինչ դասընթացներ կարող եք իրագործել և իմ կարծիքը այս դասընթացների վերաբերյալ։ Իմ կարծիքով ինքը շատ դրական կողմեր ունի, առաջնայինը նա է, որ դու տանը նստած քեզ համար կատարում ես այս դասընթացները և մասնագիտություն ես ձեռք բերում, և դու, ինչպես նշեցի, ինքնուրույն քո օրվա ծրագիրը կազմում ես, որ ժամին քո դասընթացները կամ երեխաների հետ, մի խոսքով սա շատ հարմար է, որ դու չես տեղափոխվում, չես գնում դասերի, սա ամենամեծ դրական կողմն է, կարող եմ ասել, մյուս դրական կողմը նա է, որ իրենք տալիս են սերտիֆիկա, որով որ դու կարող ես բացել քո փոքրիկ բիզնեսը և աշխատել, իսկ միակ բացասական կողմ ունի նաև, որ պրակտիկ դասընթացներ չկա, այսինքն տեսական դասընթացներ չկա,
Իսկ ինձ թվում է այս մասնագիտությունը այն մասնագիտություններից է, որ միայն նայելով դու չես կարող լավ մասնագետ դառնալ։ Ճիշտ է, ես որ անթատ նայում եմ, նայելով ինձ այնքան հեշտ է թվում, մտածում եմ, վայ, սրա եղածնի չա, ես հեսա վռազ-վռազ արագի մեջ կանեմ, բայց որ նստում եմ այս մանիկենի, որ իր թարթիշները լիցքանեմ կամ լամինացիա, զգում եմ, որ ինչքան բարդ է։ Իսկ սա միայն մանիկեն է, իսկ եթե դու մարդու վրա ես անում, սթրեսը կրկնակի է, երկու անգամ, երեք անգամ ավել, քանի որ դու մարդու հետ ես աշխատում, նա մանավանդ աչքի հետ, դա շատ նուրբ կարևոր օրգան է, որը պետք է շատ զգուշորեն աշխատել, մի փոքր անփույթություն էլ կարող է դժբախտ պատահարներ տեղի ունենան, մի խոսքով պետք է ահավոր ձևի զգուշ լինել մարդու աչքերի հետ աշխատելուց, դրա համար ինձ թվում է պետք է իրենք տրամադրեին գոնե մեկ օրյա դասընթացներ, որպեսզի դու գնաս եւ իրենք քեզ ցույց տան, պրակտիկորեն աշխատես, որպեսզի ավելի վստահ լինես։ Իսկ այսպես տանը նստած վիդեոները միայն դիտելով, ես վստահ եմ, որ ոչ մեկ չի կարող դառնալ լավ մասնագետ։ Այդպիսի բան, եթե մեկը կա, որ ինձ դիտում է այս դասընթացներով ինքը դարձել, միայն այս դասընթացներով լավ մասնագետ, անպայման ինձ գրեք։ Պետք է անպայման պրակտիկ դասընթացները։ Ես մտածում եմ անպայման իրագործել այդ պրակտիկ դասընթացները։ Մի խոսքով, սա է իր բացասական կողմը, այդ միակ բացասական կողմը ունի այս դասընթացները։ Դե ինչ, սիրելիներս, այսքանը, հուսով եմ, որ կարողացա բացատրել, ինչ որ մեկին օգուտ տալ, ինչպես կազմակերպել, որպեսզի ունենալ այսպիսի անվճար, կարելի ասել, դասընթացներ։ Եթե հարցեր ունեք, անպայման գրեք այս վիդեոյի տակը, ես մեծ սիրով կպատասխանեմ։ Մոռացա նշել, որ ես արդեն ավարտել եմ իմ թարթիշների լիցքի դասընթացները եւ իրենք ուղարկել են արդեն իմ սերտիֆիկատը, եւ ես կարող եմ հաստորեն այդ սերտիֆիկատով գնալ աշխատել։ Իսկ եղունգները տեսնում եք, արդեն ես սկսել եմ, դիտում եմ կամաց-կամաց, եւ սա իմ առաջին, կարող եմ ասել, աշխատանքն է, եղունգների շիլակ։ Սա ինձ համար ավելի հեշտ է, քանի որ ես ունեմ ապարատը եւ միշտ արել եմ, դեռ շատ բաներ ունեմ սովորելու եղունգների հետ կապված։ Դա կմնա առանձին տեսահոլովակ կանեմ։ Այս վիդեոյի վերջում կտեղադրեմ մի փոքրիկ հատված իմ վերջի աշխատանքը թարթիշների լիցքի վերաբերյալ։ Այստեղ ձեզ հրաժեշտ տամ, շնորհակալություն, որ մնացիք ինձ հետ մինչև վերջ, և կհանդիպենք շատ շուտով։ Պակապակա։Show me this kind of fake to you now. I wanna wake up.